Այսօր մեր Թառապանց հայոց բանակը գլխավոր շտաբը ասաց այն, ինչ որ մենք սպասում էինք ամիսներ շարունակ. Փառքը պատի մեր բանակին, ինչպես երրորդ պատերազմի ժամանակ էլ բոլորը կոչ էին անում լինել բանակի կողքին, այո, հայ ազգը բանակի կողքին էր և բանակը հայ ժողովրդի, հայ ազգի և մեր պետականության կողքին։ Այսօր նույնպես կոչ եմ անում բոլորին, բոլոր, ովքեր նայում են մեզ հեռուստատեսությամբ, ովքեր նայում են մեզ լապտոպներով, չգիտեմ ընդ կոմպյուտերներով, հեռախոսներով, նայելու ժամանակ չի ժողովուրդ, նայելով չես պայի քո հողը, նայելով չես պայի քո ինքնասիրությունն ու թասիբը, նայելով քո արժանապատվությունը չես ոտի կանգնեցնի։ Այսօր հեռացնելով թուրք ադրբեջանական շահերը սպասարկող այս ապազգային իշխանությանը, իդեմս իրենց խեղ կատակի, դրանով իսկ մենք կկանգնենք մեր բանակի կողքին, դրանով իսկ կվերականգնենք մեր արժանապատվությունը։ Հայ ժողովուրդ, այսօր բառացի բոլորիս համար ուղիղ թուրքերը հայտարարեցին, որ Նիկոլի թիկունքին են կանգնած, էլ ինչ պետք դրանից ավել, որ դուք վեր կենաք ձեր տեղերից ու գաք այստեղ, գաք ես հրապարակ, գաք ու ձեր ձայնը բարձրացնեք, հանուն ձեր երեխեքի, հանուն ձեր Հայաստանի Հանրապետության, ոտքի կանգնեք, ոտքի ու դուրս եկեք, թույլ, թույլ չենք տալու, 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 առանց թուրքի Հայաստան, առանց թուրքի Հայաստան, առանց թուրքի Հայաստան, այսօր թուրքի Հայաստան, այսօր առավոտից, վաղ առավոտից, ինչ այս ինֆորմացիան եկավ, առաջնագծից զանգում են մեր զինվորները, մեր մարտական ընկերները, ովքեր գնացել են հիմա կամավոր սկզբունքներով պահելու մեր Հայաստանի Հանրապետության սահմանը, զանգարում են Արցախից մեր նորից կամավորները, մեր մարտական ընկերները, ու ասում են բոլորս ձեր կողքին ենք, բոլորս ձեզ հետ ենք, փառք ու պատիվ մեր այոց բանակին և հայ ժողովրդին, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, սիրելի հայրենի